երբերախոսապահեց QR կոդի վրա, ահաբեկված ճչաց ուղակի, թե մամ, թուրքերը Հայաստանում են արդեն, մեր դասագրքերում փոփոխություններ են մցրել։ Լիանայի 5-րդ դասարանցի աղջիկն է երեկոյան տնային աշխատանքն անելիս ահաբեկված ճչացել։ Երբ փորձել է գրքում եղած QR կոդով լրացուցիչ տեղեկություններ կարդալ, հեռախոսի էկրանին հայտնվել են Թուրքիայի դրոշը, որքան երջանիկ է նա, ով ասում է «ես թուրք եմ» գրությունն է, հետո նաև Թուրքիայի քարտեզն է երևացել էկրանին։ Ավելի քան 1 ժամ է ինձնից պահանջվել երեխային հանգստացնելու համար, որ թուրքերը ձեր դասագրքերում ոչինչ չեն փոփոխել, որ սա հակերային գրոհ է։ ԿԳՄՍ նախարարության հանրակրթության վարչության պետի խոսքով իրենք առավոտյան են խնդրի մասին տեղեկացել։ Պարզվել է, որ գրքի QR կոդը պետք է տաներ կրթադարակ AM կայք, հենց այդ կայքն էլ կոտրված է եղել։ Ոչ թե QR-ների հետ կապված խնդիր կա, այլ կոնկրետ այդ կայքերի վրա է հարձակում եղել։ Պատասխանատուները որոշել են ժամանակավոր փակել կայքի հասանելիությունը, հիմա կայք մտնել առհասարակ հնարավոր չէ։ Մենք որ իրենց հետ խոսել ենք, մեզ հետաքրքրել է միայն խնդրի լուծումը այս պահին, այսինքն կայքը փակելը եւ հետագայում այդ ռեսուրսները վերականգնելը, թե որտեղից է եղել հարձակումը կամ հետագայում լրացուցիչ ինչ պաշտպանության միջոցներ հնարավոր կլինի կամ կձեռնարկվեն, այդ մասին այս պահին չենք խոսել, հա, հրատարակությամբ պայմանավորված։ Հանրակրթության վարչության պետի պնդմամբ դասագրքի փորձակնության ընթացքում ստուգվել են նաև բոլոր QR կոդերը, որոնք հիմնականում տանում են կրթական օնլայն հարթակներ։ Ինչու բավականաչափ պաշտպանված չեն եղել այդ հարթակները, առայժմ պարզաբանում չկա։ Edit Print-ը, որը 5-րդ դասարանի Մայրենիի դասագիրքը հրատարակողն է, Facebook-ում հայտնել է, որ կոտրել են իրենց երկու կրթական կայքերը՝ կրթադիտակ AM-ը և կրթադարակ AM-ը։ Մասնագետներն այժմ աշխատում են այդ հարթակների շուտապույտ վերականգնման և անվտանգության ապահովման ուղղությամբ։ Հավաստի տեղեկություններ կան, որ ցանցահենների հարձակումն արտերկրից է թիրախավորվել են հատկապես ընդգծված ազգային բովանդակություն ներկայացնող կայքերը։ Հակերները ուղղակի տեսել են հայկական կայքը, կոտրել են առանց խորանալու, թե ինչ կայք կա։ Տեղեկատվական անվտանգության մասնագետը ծայրահեղ վտանգավոր է համարում հարձակումը հանրակրթական դասագրքերի հետ օնլայն պորտալարով կապված կայքերի վրա։ Ասում է, դեռ բախտ են ունեցել, որ հակերները բավարարվել են կոտրված կայքերում Թուրքիայի դրոշն ու քարտեզը տարածելով։ Մեր բախտից թուրքական հակերները զուտ Թուրքիայի ինչ-որ դրոշն են կախել, բայց տեսականորեն կարող էին, օրինակ, պորնոգրաֆիկ նյութ տեղադրել, ֆիշինգային էջ դնել, օրինակ տեղադրվեին, ինչ ասեմ, հայ զինվորների խոշտանգման տեսանյութեր, ու երեխեքը դա բաց էին, երկրորդ դասարանի երեխան, երեկոյան բաց էր, հետո ով էր այդ երեխու հոգեբանական վիճակը հետ բերելու։ Սամվել Մարտիրոսյանը ուրիշ այսպիսի դեպքերի մասին էլ է ահազանգեր ստացել։ Երկու շաբաթվա մեջ, մինչև այդ QR կոդեր կային, որ ուղղակի դատարկ էին, հիմա այս թուրքական դրոշն է, մի հատ QR կոդ կար, որը ինչ-որ խնդիր ուներ տեխնիկական, պարբերաբար տանում էր մի հատ ատամնաբուժի Facebook-ի էջի վրա նաև 1-1։ Առհասարակ բարդ է աշխատանքը QR կոդերի հետ, կան կոդեր, որոնք տանում են չվերահսկվող օնլայն հարթակներ, ասենք ինչ-որ շարքային օգտատիրոջ YouTube-յան էջ, եթե այդպիսի QR հայտնվի դասագրքում և օգտատերը օրինակ որոշի հեռացնել տեսանյութը իր էջից, հղումը կտանի ոչ մի տեղ։ Պետական պաշտպանության տակ են գտնվում, ենթադրենք պետական կայքերը, կարծում եմ սա նույն չափ կարևոր խնդիր է, ավելին ասեմ, կան նախարարություններ, որոնց էջեր մարդիկ տարիներով կարող են չմտնեն։ Իսկ սա ամենօրյա երեխաների կողմից այցելվող էջեր են։ Դասագրքում QR-ով թուրքական դրոշին հասած երեխաների ծնողները միայն մի բան են ցանկանում, որը երբեք չվերապրեն իրենց փոքրիկները նույն սթրեսը։ Վարկյան առաջ պետք է այս հարցը լուծում ստանա, որովհետև սրանք դասագրքեր են հասանելի մանկահասակ երեխաների։